Սա պատմական Հայաստանն է։ Հայկական լեռնաշխարհը հայ ժողովրդի եւ մարդկության հնագույն քաղաքակրթության բնորաններից է։ Հայերեն լեզուն պատկանում է հնդեվրոպական լեզվընտանիքին։ Նախահնդեվրոպական լեզվով խոսող ժողովրդի նախահայրենիքը հայկական լեռնաշխարհն է։ Պատմահամեմատական լեզվաբանության խոշորագույն գիտնականները Վիչիսլավ Իվանովը, Թոմաս Գամկրելիձեն, Ահարոն Դալգապովսկին, Ջոզեֆ Գրինբերգը, Մերիթ Ռուլենը եւ շատ ուրիշներ գիտականորեն փաստել են, որ նախահնդեվրոպական լեզվով խոսող ժողովրդի նախահայրենիքը իսկապես եղել է հայկական լեռնաշխարհը եւ արևելյան Անատոլիա։ Փաստորեն օգտագործված 3 մեթոդները՝ պատմահամեմատական լեզվաբանությունը, ռադիոակտիվ հնեաբանությունը եւ գենետիկա, փաստում են միևնույն ճշմարտությունը։ 2003 թվականին Օքլենդի համալսարանի գիտնականներ Ռասել Գրեյը եւ Քուինտին Ատկինսոնը, կառուցելով 87 լեզուների եւ 2449 բարբառների համակարգչային մատրիցաներ, մաթեմատիկական ճշգրտությամբ փաստեցին, որ նախահնդեվրոպացիների նախահայրենի հայկական լեռնաշխարհն ու արևելյան Անատոլիան։ Նրանց կողմից գիտական մանրազանին վերլուծումները նաև փաստեցին, որ հայերեն լեզուն իրիսկ բնորանում հայկական լեռնաշխարհում, որպես առանձին լեզու ավելի քան 7000 տարի առաջ առանձնացել է հնդեվրոպական նախալեզուից։ Տասնյակ տարիներ թուրքական քարոզարշավը խեղաթյուրում է հայոց պատմությունը։ Օրինակ թուրք գաղափարախոս պատմաբան, Թուրքիայի նախկին գաղտնի ծառայության գործակալ Էսատ Ուրասը իր «Հայերը պատմության մեջ» և «Հայկական հարցը» գրքում հայտարարում է. Ամենից կարևոր եւ անհրաժեշտ եմ համարում քննիծել հետեւյալը. Հայաստանը չի կարող լինել որևէ այլ բան, քան աշխարհագրության վրա հիմնված հասարակ հիշողություն, տարածք առանց քաղաքական սահմանների։ Թուրքիայի արտաքին գործերի մինիստրության ստրատեգիական կենտրոն, զեկուցակիր, հայերի պնդումներն ու պատմական փաստերը։ Հայերը երբեք չեն ապրել Անատոլիայում 3-4000 տարի առաջ, և սա փաստ է, թեև նրանք դրա մասին հայտարարում են։ Հայերը նման հայտարարություններ են անում, որպեսզի հիմնավորեն, թե իբր թուրքերը նրանց վտարել են այդ տարածքներից, որտեղ իրենք իբր ապրել են հազարավոր տարիներ, սակայն նրանք չեն կարող ընդդիմանալ պատմական փաստերի դեմ։ Թուրքիայի արտաքին գործերի մինիստրության ստրատեգիական կենտրոնի 2006 թվականի զեկուցակիրն ասում է. Հայերը հայտարարում են, որ մեր արևելյան Անատոլիան ուրարտուի ժամանակներից եւ ավելի վաղ 3000 տարի մեր թվարկությունից առաջ եղել է իրենց բնորանը։ Սա փաստերի զուրկ անհիմն հայտարարություն է։ Հնագույն ժամանակների արձանագրություններում հայ անունը երբևէ չի գտնվել։ Ավելին, հայերեն լեզուն պատկանում է հնդեվրոպական լեզվընտանիքին, իսկ ուրարտելեն լեզուն Ուրալ ալթայական լեզվընտանիքի ճյուղերից է։ Որևէ նմանություններ չկան ուրարտական եւ հայկական մշակույթների մեջ։ Կնշանակե որևէ փաստացի ապացույցներ չկան եւ հայերի հայտարարությունները անհիմն են։ The Turkish government funded and promoted false Armenology claims that not only Armenians are not native to their homeland, but also have never had a state of their own. Սակայն ամենացնցով ու ամենացավալին ամերիկյան համալսարանների հայագիտական ամբիոների գործունեությունն է, որոնք խեղաթյուրելով հայոց պատմությունը դարձել են թերքական քաղաքական քարոզի օգնական լծակները։ Այսօր Միացյալ Նահանգներում ապրող ավելի քան 1 միլիոն հայեր, որոնք ամենօրյա իրենց աշխատանքով են զբաղված, նույնիսկ չեն կարող պատկերացնել, որ Միացյալ Նահանգների հայագիտական ամբիոներում ծվարած այս կերպ հայագիտական դպրոցի ներկայացուցիչները թերքական քարոզարշավին զուգահեռ զբաղված են սփյուռքահայի ուսանողության ազգային ինքնությունը խարխլելով։ Միացյալ Նահանգների կեղծ հայագիտական դպրոցի ներկայացուցիչները Նինա Գարսոյան, Ռոնալդ Գրիգոր Սյունի, Ռոբերտ Թոմսոն, Ռիչարդ Հովանիսյան,
James Russell, Peter Cowe, Alina Ayvazian, Simon Payaslian. Այս քարոզչության համար մշակվել է կեղծ հայագիտություն եւ այս անձիկ հետապնդել եւ հետապնդում են հետեւյալ նպատակները։ Առաջին՝ պատմական Հայաստանի տարածքում հայկական լեռնաշխարհում հայերին հայտարարել երկրորդ տար եւ գաղութարար։ Ներկայացնել, որ հայերը այս լեռնաշխարհ են եկել միայն մեր պարկությունից առաջ 6-րդ դարում։ Երկրորդ, հայտարարել, որ 5-րդ դարի մեծանուն հայ պատմիչներ Փաստոս Բյուզանդը, Մովսես Խորենացին եւ Եղիշեն հնարովի հեղինակներ են եւ նրանց երկերը անարժանահավատ մերձ պատմական շարադրանքներ են։ Երրորդ, հայտարարել, որ իբր այսօրվա հայ ժողովուրդը տարբեր էթնիկական խմբերի խառնածնության արդյունք է եւ ոչ մի ընդհանուր բան չունի հայկական լեռնաշխարհում ապրած 5 ժողովրդի հետ։ Չորրորդ, Արցախ-Ղարաբաղի տարածքը պատմականորեն պատկանում է Ադրբեջան ցիներին, իբր թուրք ազերիները Կովկասյան աղվանք երկրի հետնորդներն են։ Միացյալ Նահանգների հայագիտական ամբիոնների կողմից հայ ժողովրդի պատմության նկատմամբ ձեղծարարության հիմնական պատճառը պայմանավորված է Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի ՆԱՏՕ-ի կազմում լինելով, Կովկասում Միացյալ Նահանգների աշխարհակաղակական շահերով։ Այս մասին բացահայտ պարզաբանում է տալիս բրիտանացի պատմաբան Քրիստոֆեր Ուոքերը մեջբերում։ Սառը պատերազմը որոշ չափով օրինականացրեց հայերի դեմ եղած նախապաշարմունքը արևմտյան ակադեմիական եւ նույնիսկ դիվանագիտական շրջանակներում։ Մտածելակերպն այն էր, որ Թուրքիային պետք է սատարել ինչ գնով է, որ լինի։ Ու հակառակային բանի, որ սառը պատերազմն ավարտվել է, նրանք շարունակում են գրեթե անքննադատորեն աջակցել թուրքական պաշտոնական վերսիային։ Արդյունքում արևմտյան ակադեմիական հանդեսներում հայոց պատմության մասին հայտնվող գիտական նյութերից շատերը իրականում խտրական եւ ոչ արժանահավատ են։ Քրիստոֆեր Ուոքեր, Armenia and Karabakh, Struggle for Unity, 1991-3. It is Cold War NATO history, which has an interest to cover up and which does not seek to discover or explain the situation as it really was. Christopher Walker, Armenia and Karabakh, The Struggle for Unity, London, 1991, page 3. Այժմ եկեք տեսնենք ամերիկյան կեղծ հայագիտական դպրոցի ներկայացուցիչների գործելակերպը։ Ռոնալդ Գրիգոր Սյունի, Միչիգանի համալսարանի պատմության և քաղաքագիտության պրոֆեսոր։ Նախկինում Միչիգանի համալսարանի Ալեք Մանուկյանի անվան ժամանակակից հայ պատմության ամբիոնի վարիչ։ Ըստ Ռոնալդ Սյունու, հայերի ազգային գիտակցությունը իրենց ազգային ինքնության մասին ոչ այլ ինչ է, քան հավատալիքների հավաքածու։ Սյունին իր գրքի նախաբանում գրում է, որ իր աշխատության հիմնական նպատակը հայ ազգային ինքնությունը կազմալու ծելն է։ Ըստ Ռոնալդ Գրիգոր Սյունու, նախահայերը հայկական լեռնաշխարհ են ներխուժել մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում։ Ռոնալդ Գրիգոր Սյունի Looking Towards Ararat, 1993 թվական, H7։ Ըստ Ռոնալդ Գրիգոր Սյունու, այսօրվա հայերը խառնածնության արդյունք են։ Նույն գիրք, H7։ Կրկնելով պատմությունը կեղծող թուրք պատմաբաներին, Ռոնալդ Գրիգոր Սյունին գրում է, որ հայ-թրքական կոնֆլիկտի հրահրումը եղել է հայ նացիոնալիստների կողմից, որոնց նպատակը թուրքական արևելյան Անատոլիային տիրանալն էր, իսկ թուրքերը միայն հակազդել են։ Կրկնելով թուրք պատմաբաներին, Սյունին գրում է, որ թուրք ադրբեջանցիները Կովկասյան աղվանած երկրի ուղիղ ժառանգներն են և Արցախ-Ղարաբաղի տարածքը պատմականորեն պատկանում է նրանց։ Ռոնալդ Գրիգոր Սյունի Looking Toward Ararat, Armenia in Modern History, 1993 թվական, H. 193. Պատմության այս կեղծարարը իհարկե գիտե, որ Կովկասյան աղվանները գոյատևել են մեկից մինչև 6-7 դարերը Քուր գետի ձախ ափին, իսկ պատմական հայքի Արցախի շրջանը Քուր գետի աջ ափին է։ Սյունին անշուշտ նաև գիտե, որ այսօրվա ազերիների նախնիները թուրքալեզու ալթայական ցեղերն են, որ կենտրոնական Ասիայից միայն 11-րդ դարում սկսեցին թափանցել Կովկաս և մինչև 1922 թվական պատմագիտության մեջ նրանք ոչ վել
են Կովկասյան թաթարներ։ Ադրբեջանցի անունը նրանց տրվեց միայն 1922 թվականին բոլշևիկյան Կրեմլի որոշումով, այնպես որ աղվանքի հետ նրանք որևէ կապ չունեն։ Պատահական չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետախուզության թուրքական գրասենյակի պետ, հայտնի թրքամոլ Փոլ Հենզը 1995 թվականին Russian Review ապրիլյան ռադիոհաղորդաժամով ողջունել ու բարձր է գնահատել Ռոնալդ Գրիգոր Սյունու «Հայացք դեպի Արարատ, Հայաստանը նորագույն պատմության մեջ» գիրքը։ Երբ ամերիկյան համալսարանների հայագիտության պրոֆեսորները հսկվում և ուղղորդվում են CIA-ի հետախուզության սպաների կողմից, ապա մեզ համար պարզվում է կեղծ հայագիտական դպրոցի ոչ գիտական մոտեցումների պատճառները և նրանց քաղաքական նպատակայնությունը։ Goals are being pursued and what happens to the concept of academic integrity and honesty. Robert Thomson եղել է Օքսֆորդի համալսարանի Յուլբեկյանի անվան հայագիտական ամբիոնի պրոֆեսոր։ Այս մեկը նույնիսկ վախեցել և Օքսֆորդի համալսարանի կայքեջում իր լուսանկարի փոխարեն տեղադրել է այս սև պատկերը։ Robert Thomson-ը թարգմանելով միջնադարյան հայ պատմիչների երկերը միտումնավոր կեղծել է գրապարյան տեքստերի իմաստները։ Ըստ քաղաքական պատվեր կատարող Robert Thomson-ի, պատմահայր խորենացին, Հաստոս Վիզանդը և Եղիշեն հնարածին են ու երբեք չեն ապրել 5-րդ դարում։ 1986 թվականին Երևանում տեղի ունեցած միջազգային գիտաժողովի ժամանակ ամերիկահայ պատմաբան Ռիչարդ Հովանիսյանը իր ջերմ պաշտպանության տակ առավ Robert Thomson-ին Հայաստանի պատմաբաների զայրույթից ու քննադատությունից։ Ռիչարդ Հովանիսյան Միացյալ Նահանգներում UCLA համալսարանի հայ նորագույն պատմության ամբիոնի ղեկավար պրոֆեսոր։ Այս զեղծարար պրոֆեսորը իր գրքում հայկական լեռնաշխարհ տերմինը օգտագործելու փոխարեն օգտագործում է թրքական արևելյան Անատոլիա տերմինը։ 1997 թվականին ամերիկյան կեղծ հայագիտական դպրոցի ներկայացուցիչները Ռիչարդ Հովանիսյանի գլխավորությամբ կազմեցին և հրատարակեցին հայ ժողովուրդը հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը հակագիտական և հակահայկական երկհատոր դասագիրք։ Այս նույն պրոֆեսորի որդին Միացյալ Նահանգների հետախուզության կողմից հովանավորվող Պլեչերի համալսարանն ավարտած Ռաֆի Հովանիսյանը Ստրասբուրգում Եվրոխորհրդի նիստում թուրք և ադրբեջանցի ներկայացուցիչների հետ միասին պահանջեց, որ Հայաստանին զրկեն ձայնի իրավունքից։ The Council of Europe must terminate Republic of Armenia's voting right in the Assembly of the Council of Europe. James R. Russell, Հարվարդի համալսարանի Մաշտոցի անվան հայագիտական ամբիոնի պրոֆեսոր։ It's racist. It's a distortion. Երբ որ դու իմ ազգիս պատմությունը խեղաթյուրում ես, հիմա դու ես ռասիստը թե ես, արի բացառիկ։ No, because I don't have any of those desires to distort your history or anything of that. Բացի դիտ նկարմեք ցույց տամ թե ես ինչ ասիչ եմ ասելու։ Դու ինձ հարգերքից դու ժողովուրդն էլ լսի։ It's nonsense. Հայագիտության այս անգրագետ պրոֆեսորը չի տարբերում հիթիտներին ու հաթերին։ Ուհական դասագրքում նա գրում է, որ Էրեբունին հիմնադրել է արգիշտի երկրորդը։ Երբ 5-րդ դասարանի աշակերտը նույնիսկ գիտե, որ Էրեբունու հիմնադիրը արգիշտի առաջինն է։ Ռասելը հայոց պատմության այս զեղծարարը հայ ժողովրդին իրից բնորան հայրենիքում կոչում է գաղութարարներ։ 2000 թվականին պրոֆեսոր Արմեն Պետրոսյանը Հայաստանի ազգային ակադեմիայի պատմաբանասիրական հանդես ամսագրի 3-րդ համարում, իդերև անելով Ռասելի անգրագիտությունը, նրա աշխատությունը որակեց որպես Ռասելի հայագիտական հնարանքներ։ Ռասելի գրությունները, որ սխալների և աղավաղումների հավաքածու է, ծանոթն է ազգային գիտակցությունը կազմալուծելու նպատակ է հետապնդում։ Ալինա Ավազյան, Միացյալ Նահանգներում գործող կեղծ հայագիտական դպրոցի նոր դեմ, Մարիան Ֆելդմանի ղեկավարությամբ
Ուրարտագիտության գծով գիտությունների դոկտորի կոչում է ստացել Կալիֆոռնիայի Բերկլի համալսարանից։ Բերկլի համալսարանի պաշտոնական կայքէջում Ֆելդմանը հայկական լեռնաշխարհի համար օգտագործում է հնագույն Թուրքիա տերմինը։ Այն դեպքում, երբ համաշխարհային պատմագիտության մեջ գոյություն չունի նման տերմինի գործածություն։ Սա իհարկե քաղաքական նպատակայնությամբ կատարված անգրագիտության փաստ է։ 2008 թվականի դեկտեմբերի 14-ին Իրվայնի համալսարանում տեղի ունեցավ Ալինա Ayvazian-ի դասախոսությունը, որը վերնագրված էր Էրեբունի նոր հայտնաբերումներ Արգիշտիի մայրաքաղաքից։ Երբ դահլիճից Ալինա Ayvazian-ին հարցրին, թե այդ ինչ հրաշքով Տուշպայի փոխարեն Էրեբունին դարձավ Արգիշտիի մայրաքաղաքը, վերջինս պատասխանեց. It's because earlier on when I started studying Urartu, I read a number of things, you know, older research which called Erbunia a capital. Ինչ կարդացին է, աշխարհում չկա գիրք, որ նման սխալ հիմարություն գրված լինի։ Ըստ այս անգրագետ ուրարտագետի, հայերը եւ ուրարտացիները տարբեր ժողովուրդներ են, ու որևէ կապ չկա նրանց մեջ։ Հարց է առաջանում, եթե այդպես է, ապա ուրարտագետ Ալինա Ayvazian-ը որպես պրոֆեսոր ինչ գործ ունի Իրվայնի համալսարանի հայագիտական դասընթացներում։ Peter Cowe, Narekatsi professor of Armenian Studies at UCLA, համալսարանի Narekatsu անվան հայագիտության ամբիոնի ղեկավար պրոֆեսոր։ Many of his students դոկտորի կոչում է ստացել Երուսաղեմի եբրայական համալսարանում 1983 թվականին։ Փիթեր Քաուի հետազոտության թեմաները, ինչպես իր կայքէջում է տեղադրված, հետևյալներն են. հայ կինոյի և թատրոնի պատմություն, միջնադարյան հայ մշակույթի պատմություն և ժամանակակից հայ նացիոնալիզմի աճի խնդիրները։ Հետաքրքիր է, ով է սա, ում համար է աշխատում։ Միաժամանակ հետաքննում է հայ թատրոն և հայ նացիոնալիզմ։ Այդքան ուրեմն պետք չէ, մեղքանալ այդքան պետք չէ, ուրեմն փոշմանել, որ անցյալը իր, ասենք, լրալայն, ուրեմն ամբողջականությունը բան ողջունչացվել է։ Just like the other representatives of the False Armenological School, Peter Cowe claims that Armenians are newcomers to Armenian Highland. Ինչպես ես հայագիտական դպրոցի մյուս ներկայացուցիչները, Peter Cowe-ն նույնպես հայտարարում է, որ հայերը երկորներ են իրենց հայրենիքում և 5-րդ դարի հայ պատմիչների երկերը անվանում է մերց պատմական շարադրանքներ։ Փիթեր Քաուի, Եղիշես Armenian War, H 345։ Ըստ Փիթեր Քաուի, միջնադարյան հայկական գլադորի համալսարանը եղել է ոչ թե համալսարան, այլ միայն վանական դպրոց։ Փիթեր Քաուի, Le Mision, H 200-205։ Peter Cowe, La Maison, pages 200-300 Այս գրքով հայ ուսանողները սովորում են, որ ազգերը միայն մտածածին են և երևակայական են, որ ազգային պատկանելության գիտակցությունը նորագույն շրջանի որոշ մտավորականների երևակայության արդյունքն է։ Այս գիրքը սովորեցնում է, որ ազգությունը կեղծ կատեգորիա է և անհատի ազատությունը ավելի բարձր է, քան հայրենիքը։ Ինչ է սա, հայ մշակույթի պատմություն, թե քաղաքական պատվեր, ուղեղի լվացման ձեռնարկ։ Այստեղ տեղադրված է նաև տխրահրճակ Ռոլանդ Գրիգոր Սյունու գրքից հատվածներ։ Փաստորեն, պարզ է, որ Փիթեր Քաուի նպատակը հայ ուսանողության ազգային ինքնությունը կազմալուծելն է։ Payaslian, Հայոց նորագույն պատմության և արվեստի պրոֆեսոր է Բոստոնի համալսարանում, 2007 թվականին հրատարակել է իր հայոց պատմություն գիրքը։ Այս գրքույկը, որտեղ դպրոցական շարադրանքի ոճով խցկված է հայոց պատմության վերջին 3000 տարվա շրջանը,
բարձր գնահատանքի արժանացել պատմության կեղծարար Ռոլանդ Գրիգորյանու կողմից։ Ըստ Փայասլյանի Արմենիա անունը սեպագիր տեքստերում առաջին անգամ հայտնվում է միայն մեր թվարկությունից առաջ 6-րդ դարի Բեհիստունյան արձանագրության մեջ։ Այն դեպքում, որ միջև այժմ գտնված արձանագրություններում Արմանի անունը հիշատակված է դրանից 17 դար առաջ, դեռևս մեր թվարկությունից առաջ 23-րդ դարում, Նարամ Սինի արձանագրությունը։ Հայաստանը իր գրքում նաև միտումնավոր մոռացել է նշել, որ Բեհիստունյան արձանագրությունը եռալեզու է եւ արձանագրության մեջ Ուրարտու եւ Արմենիա անունները հանդես են գալիս որպես հոմանիշներ։ Հայաստանը գրում է, թե իբր հայոց երմանդունների արքայատոհմը ոչ հայկական ծագումի է։ Իր գրքի վերջին գլխում, որը վերնագրված է անկախություն, մոդեռնիզացում և գլոբալիզացիա, Փայասլյանը գրում է, որ 1992-ից 1994 թվականներին Հայաստանից արտագաղթել է ավելի քան 700 000 մարդ, որից 61%-ը կանայք։ Փայասլյանը գրում է, մեջբերում, արտագաղթածների մեծ մասը որոշեց ապրել նոր երկրներում, կատարելով տարբեր տեսակի աշխատանքներ, այդ թվում զբաղվում էր պոռնկությամբ։ Սիմոն Փայասլյան, Հայոց պատմություն, H221։ Սիմոն Փայասլյանի կողմից երկակի իմաստով օգտագործած բառերով փաստերի խեղաթուլման նպատակը հայաստանցի կանանց վարկապետելն է, քանի որ նախ անհնարին է պոռնկությամբ զբաղվողների տոկոսը որոշել տասնյակ երկրներ արտագաղթածների հիմքով, երբ նրանք նույնիսկ գրանցում չունեն այդ երկրներում, և երկրորդ, Պորնկության սակավաթիվ դեպքերի ընդհանրացումը Փայասլյանի կողմից միտումնավոր քաղաքական պատվեր կատարողի պորնկություն։ Փաստորեն մենք պարտավոր ենք հասկանալ, որ գործ ունենք ոչ թե առանձին անձերի Նինա Գարսոյանի, Ռոլանդ Սյունու, Ռոբերտ Թոմսոնի, Ռիչարդ Հովանիսյանի, Փիթեր Քաուի, Սիմոն Փայասյանի նման հակագիտական հայագետների հետ, այլ պետք է վերջը գիտակցենք, որ անգլո-ամերիկյան աշխարհաքաղաքական շահերով է պայմանավորված լավ կազմակերպված ու ծրագրավորված արևմտյան կեղծ հայագիտական դպրոցի գոյությունը, որին սատարում է ՆԱՏՕ-ի կազմում գտնվող թուրքական պետությունը։ Որոցում չէ, որ թուրքական կառավարությունը քաղաքական լոբինգ է անում Միացյալ Նահանգներում, մեծ գումարներ ծախսելով ԱՄՆ-ի կոնգրեսում և սենատում։ Միևնույն ժամանակ ահռելի գումարներ է ծախսում, որպեսզի Միացյալ Նահանգների համալսարանական և ակադեմիական հրատարակչություններում հրատարակվի և տարվի հակահայկական և հակագիտական թրքական տեսակետը։ Չեյս Մանհատեն բանկի Ստամբուլի մասնաճյուղի միջոցով փոխանցումներ է կատարում Չեյս Մանհատենի Նյու Յորքի կենտրոնական բանկի բարեգործական կազմակերպությունների հաշվեհամալներին, որոնք նպատակաուղում են այդ գումարները այս կամ այն ծրագրերն իրականացնելու համար։ Եվ պատահականության արդյունք չէ, որ կեղծ հայագիտական դպրոցի ներկայացուցիչները 2002 թվականի մարտին Միչիգանի համալսարանում փակ դռների հետևում կազմակերպեցին մեծ եղերնի հետ կապված քննարկում թուրք-հայկական երկխոսություն անվամբ, որտեղ հայաստանցի պատմաբանները ընդհանրապես չէին հրավիրված։ Լեգենդար Հրանտ Դինքի Ակոստ Հերթը մարտի 22-ի համարում անդրադառնալով այդ կոնֆերանսին բացահայտեց, որ այսպես կոչված հայկական կողմի մոտեցումները ավելի քան համաձայնողական բնույթ են կրել թուրք պատմաբանների հետ հանդիպան ժամանակ։ Հայ մարդու համար շատ կարևոր է հասկանալ, որ Միացյալ Նահանգներում հայկական եղերնը ճանաչելու հարցի պաշտպան լիներ, դեռ չի նշանակում, որ այս կամ այն անձը ճշմարիտ գիտնական կամ հայրենասեր է։ Հայկական եղերնի խնդիրը Միացյալ Նահանգների քաղաքականության մեջ միշտ օգտագործվել է որպես իր դաշնակից Թուրքիայի դեմ համենայն դեպս շանգրֆին մահակ ունենալու ապահովության տակտիկայը։ Եվ Ռիչարդ Հովանիսյանը, և Գրիգոր Սյունին, և Ջեյմս Ռասելը առաջին հերթին ամերիկյան քաղաքական շահերի ներկայացուցիչներն են, և նրանց կողմից Միացյալ Նահանգներում հայկական եղերնի ընդունման պաշտպանությամբ աղմկելը նույնպես Միացյալ Նահանգների քաղաքական շահերով պայմանավորված պատվեր է, որ սրանք ուղղակի կատարում են։
1997 թվականին ամերիկյան կեղծ հայագիտական դպրոցի ներկայացուցիչները Ռիչարդ Հովանիսյանի գլխավորությամբ երկու հատորով հրատարակեցին մի կոլեկտիվ աշխատություն The Armenian People from Ancient to Modern Times վերնագրում։ Ռիչարդ Հովանիսյանի խմբագրությամբ լույս տեսած այս երկաթորյակը հիմնականում նախատեսված է Միացյալ Նահանգների համալսարաններում հայագիտություն դասավանդելու համար։ Այս հակագիտական սխալներով ու խեղաթյուրումներով լի դասագիրքը դաստիարակում է ամերիկահայ աճող սերնդի ուսանողությանը, մի մեծ ու նոր վիհ բացելով հայաստանցիների ու սփյուռքահայերի միջև։ Եվ նորամեթոդ այս քայքայի գործունեության ողջ պատասխանատվությունը պետք է հավասարապես բաժանեն եւ այս երկաթորյակի նշված հեղինակներն ու խմբագիրը եւ Հայաստանի ազգային ակադեմիայի այն ներկայացուցիչները, որոնք ժամանակին բոլշևիկյան Կրեմլի խամաճիկները լինելով այսօր էլ դրամական գրանտների սպասումով եւ կրավորական դիրքորոշում ворթեգրելով ծառայում են նոր տերերին եւ օտար երկրյա կեղծարար այս հայագետներին շնորհում են շքանշաններ ու հայ Հայաստանի պատվավոր քաղաքացիություն։ Սփռված հայ ուսանողն եմ, միացեք, հայ ժողովրդի առաջամարտիկն այսօր մենք ենք։ Պահանջեք ձեր բուհերի ղեկավարությունից, շրջանառությունից դուրս նետել հայ ժողովուրդը հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը երկաթորյակ։ Բացահայտեք և գրավոր դիմեք ձեր բուհերի ղեկավարությանը, ցույցելով ձեզ հայագիտություն դասավանդող դասախոսների անգրագիտությունը, որոնք երեք էջանոց շարադրություն չեն կարողանում հայերեն շարադրել։ Ներևում նշված երկու մեթոդներն էլ, եթե արդյունավետ չլինեն, ապա միասնաբար հրաժարվեք հայագիտության դասընթացներից և դիմելով ձեր բուհերի ղեկավարությանը, գրավոր ներկայացրեք ձեր հրաժարումի պատճառը։ Նրանք կարծում են, թե կարող են կազմալուծել մեր ազգային գիտակցությունը, կարծում են, թե կարող են լվանալ մեր ուղեղը և մեզ ենթարկել սպիտակ գենոցիդի, կարծում են, թե կարող են նոր մեթոդներով կործանել Հայաստանը, նրանց թվում է, թե կարող են մեզ կտրել մեր արմատներից և ջնջել մեր հիշողությունը։ Նրանք սխալվեցին անցյալում և այսօր էլ սխալվում են։ Հայ ժողովուրդը հնագույն ժամանակներից մինչև ապագա կապրի Հավիտյան։ We'll be right back.